Ալենը Սիմոնյան գնացել էր, տատի էր մի հատ ման գալիս, թե տոտա էր ման գալիս, որը որ տեղեկություն էր տվել, որ իբր իրան չի պատկանում, իր հետ աֆիլիացիա չունեն այն շինարարական աշխատանքները, որոնք կատարվում են X տեղամասում, եւ դրան հետևեց նաեւ այդ ընկերությունների ակտիվ բաները, հերքումները, որ չէ, չէ, Ալենը մեր հետ կապ չունի, մեր հետ կապ չունի, ու ստեղ զավեշտեն ա, որ սրանք փաստացի ամենաշատը վախում են սրանք այդ կոռուպցիայի հետ աֆիլիացիայից, որտեվ իրանց միակ բանը, որ մնացել է այդ նախկինների դեմ ատելություն գեներացնելն ա կոռուպցիայի շրջանակներում, ու իրանք, էս Աննան էլ ա սրանով իհարկե, Աննան արդեն Աննան տենում ա, որ անդադ իր անունը ստենդե հայտնվում ա, ու տրամաբանական ա, որ հայտնում ա, որտեվ էլի եմ ասում, շատ-շատ դեպքերով, եթե չլինի իշխանական հովանավորչություն, անհնար ա, ուղղակի անհնար ա, լավ, կողմ դրած, թե որտեղից է 15 միլիոն դոլարները, այլ նաև անհնար ա պատկերացնել, որ հնարավոր ա նույնիսկ փող ունենալու դեպքում այդ գույքերը ձեռք բերել, բնական ա, որ այստեղ կա պետական հովանավորչություն։